Արդեն տևական ժամանակ է միասին պարապում ենք քննական հարցաշարերը։ Մեկնաբանություններում կարող եք գրել ձեզ հետաքրքրող բոլոր հարցերը, իսկ մենք սիրով կպատասխանենք։ Ես արդեն գտնվում եմ իմ շատ սիրելի X-Drive ավտոդպրոցում եւ այսօր էլ եկել եմ իմ հերթական դասին։ Ողջույն ընկեր Արթուր։ Ողջույն Սյուզան ջան։ Ինչպե՞ս եք։ Ես շատ լավ, դու ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալ եմ։ Այսօր եկել եմ մեր հերթական դասին, թեստ նոր թեստ ենք նոր նայելու։ թեստը, եթե չեմ սխալվում, նոր թեստը, 5-րդ թեստը։ Շատ լավ։ Մի անգամից մեր էջից մոտ գործենք թեստեր։ Թեստեր։ Կբացենք հիմա 5-րդ թեստը։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն մերձակա տարածքից ելք դեպի ճանապարհ համարվում է արդյոք խաչմերուկ։ Սյուզան, պետք է իմանալ, թե որոնք են մերձակա տարածքները։ Օրինակ, բակը համարվում է մերձակա տարածք։ Բակ կարա լինի, դպրոց, մանկապարտեզ, ենթադրենք օրինակներ եմ բերում, որ ավելի լինի պարզ։ Բենզալցակայան, գազալցակայան, մեր քաղաքում շատ կա, չէ՞, կենտրոնում դալան, որ մուտքես գործում։ Հա, նման տեղերը համարվում են մերձակա տարածքներ։ Ուրեմն մերձակա տարածքից ելք դեպի ճանապարհ համարվում է խաչմերուկ չի համարվում։ Չի համարվում։ Լավ, դա խաչմերուկ չի համարվում։ Ընդհանրապես խաչմերուկը դա ճանապարհների հատման կետը, հատման վայրն է մի հարթության վրա, մի կետում երկու ճանապարհ հատվում են, դա համարվում է խաչմերուկ, բայց մերձակա տարածքը խաչմերուկ չի համարվում։ Շատ լավ։ Անցանք առաջ։ B, C եւ D կարգերի տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքի վկայական ունեցող անձանց թույլատրվում է դրանք վարել նաեւ կցորդներով, եթե կցորդի թույլատրելի առավելագույն զանգվածը չի գերազանցում 750 կիլոգրամը, 800 կիլոգրամը եւ 1000 կիլոգրամ։ Այստեղ պետք է ուղղակի հիշել այս թիվը, քննական տոմսերում ինքը կլինի միակը, այլ հարցերի հետ շփոթելու հնարավորություն չես ունենա։ Սա միակ հարցն է, որի ճիշտ պատասխանը 750 կիլոգրամն է։ Այս եղանակով շատ հեշտ դուք կհիշես իրեն։ Որն է կցորդը։ Կցորդը հետևից ավելացված առանձին այդ պրինցիպ, որ ասում են, կցորդը դա է։ Եթե կցորդով ենք վարում մեր տրանսպորտային միջոցը, կապ չունի դա թեթև մարդատար է, բեռնատար թե ավտոբուս։ Առանց Ե կարգի, Ե-ն հենց կցորդի կարգն է։ Կարելի է վարել, եթե քաշը չի գերազանցում 750-ը։ Երբ որ 750-ը կգերազանցի, արդեն մենք պետք է ունենանք Ե կարգ, կցորդի կարգ։ Լավ, միայն առանձին Ե կարգ չի լինում։ Եթե ցանկանում ես քո թեթև մարդատարը վարել կցորդով, պետք է ունենաս B Ե կարգ։ Ուզում ես բեռնատարը վարել կցորդով, պետք է ունենաս C Ե կարգ։ Ավտոբուսը կցորդով D Ե կարգ։ Բայց Ե-ի կարիքը կլինի այն դեպքում, եթե քաշը լինելու է 750-ից ավել։ Մինչև 750-ի դեպքում առանց Ե կարգի թույլատրվի այդ մեքենան վարել կցորդով։ Հասկացա։ Տրանսպորտային միջոցների շահագործումն արգելվում է, եթե բացակայում են կառուցվածքով նախատեսված նստատեղերի գլխակալները, նույն սրնու վրա տեղադրված են նոր եւ վերականգնվող տողեր երկու դեպքում են։ Այստեղ երկու դեպքում էլ։ Նախ հասկանանք, թե որն է նստատեղի գլխակալը։ Գլխակալը հենց այ մաթոռ ունի, այս գլխակալը տեսնում ես, հա, քոնը չունի։ Այդ գլխակալը շատ կարևոր է անվտանգության նկատառներից ելնելով իհարկե, կտրուկ արգելակելիս կամ վթարի դեպքում հետ առաջ գնալուց այդ ողնաշարից, պարանոցի հատվածից մարդը կոտրված կարա ստանա, այդ գլխակալը պաշտպանիչ դեր է տանում, լավ, գլուխը պաշտպանի։ Կարգելվի դրա բացակայությունը։ Այո, կարգելվի, ինչ վերաբերում է նույն սրնու վրա տեղադրված տարբեր դողեր, մեկը վերականգնված, մյուսը նոր, այդպես չի թույլատրվում։ Այո, սրնին հիշում ենք, չէ՞, որ վերականգնված դող նախասեմ ընդհանրապես մեքենայի տակ տեղադրել չի թույլատրվում։ Այնպես որ երկու դեպքում էլ արգելում ենք։ Մյուսը փորձիր։ Տրանսպորտային միջոցների շահագործումն արգելվում է, եթե արտածված գազերում վնասված նյութերի պարունակությունը գերազանցում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված նորմերը, մոտոցիկլի վրա բացակայում են կառուցվածքով նախատեսված ոտնատեղերը ու երկու դեպքում էլ։ Նորից այստեղ երկու դեպքում էլ։ Արտածվող գազերը գիտես որն է։ Տեսել ես խլացուցիչից այդ գլուշցել, որ ռուսերեն հանդիպածն է, խլացուցիչից, որ ասես ծուխ-մուխ անելով մեքենաներ կան, գնում են։ Այդտեղ թերայրում է տեղի ունենում, հա, վնասակար նյութերի պարունակությունը նորմայից շատ է։
այդ դեպքում շահագործել նման տրանսպորտային միջոց չի թույլատրում, սա արգելվում է, իսկ բացակայում են մոտոցիկլի վրա այդ կառուցվածքով նախատեսված ոտնատեղերը հենց այն տեղերն են, որտեղ ոտքերը տեղադրում են, եթե այդ ոտնատեղերը բացակայի ոտքերը որտեղ է դնելու։ Երկու դեպքում։ Եվ մի բան էլ մի փոքրիկ հուշում էլ, եթե քեզ կհանդիպի հարց նշված կլինի տվյալ հարցում կառուցվածքով նախատեսված, բառը քեզ կհուշի, որ պիտի արգելվի, քանի որ եթե մի բան կառուցվածքով նախատեսված է, որ իր ձևը պիտի լինի, ենթադրենք այսպիսին, ու իր ձևը այլևս այսպիսին չի, ժամանակի ընթացքում փոփոխվել է կամ մենք ենք փոփոխել, շահագործումը կարգելվի։ Հասկացա։ Երկու դեպքում։ Խաչմերուկը երկրորդը կանցնի։ Կապույտ փորձի։ ավտոմոբիլը, կանաչ ավտոմոբիլը, կարմիր ավտոմոբիլը։ Սա մի հատ։ Նախ մի հատ փորձիր պատասխանել թե առաջինը ով կանցնի։ Առաջինը։ Սա հավասարազոր խաչմերուկ է։ Հավասարազոր դա է մտածում, որտեղ նշան լուսացույց չկա։ Ճիշտ։ Ով աչից հարված չունի։ Ապրես։ Հիմա ով չունի աչից հարված, նա կանցնի առաջինը։ Կապույտը կունենա։ Ապրես։ Կարմիրը կունենա, կանաչը չունի Վերջ, աչից հարված։ շատ ճիշտ է, կանաչը կանցնի առաջինը։ Երկրորդը կանցնի կարմիրը։ Կանաչը այլևս տեղում չի, բացակայում է։ Ում աչքն է ազատվում։ Հա, կապույտը։ Կապույտի։ Սա, ուրեմն ըստ հարցի խաչմերուկը երկրորդը կանցնի կապույտը։ Կապույտ տրանսպորտային միջոց։ Հասկացա։ Մյուսը։ Խաչմերուկը երկրորդը կանցնի, այստեղ նշաններ կան։ Այստեղ արդեն ունենք նշաններ։ Առաջինը ինձ թվում է կանցնի կանաչը։ Ապրես։ Երկրորդը կարմիրը։ Շատ ճիշտ։ Ահա։ Բայց կարմիրը, բայց մի հատ մինչև վերջ։ Ահա, մինչև վերջ փորձիր։ Երկրորդը կարմիրը, երրորդը դեղինը, վերջինը սպիտակը։ Նայ, նախ արի մի հատ հետ դառնանք գլխավորներին, դու շատ ճիշտ պատասխանեցիր, որ կանաչը եւ կարմիրը իրանք գլխավորում են գտնվում, կանաչը կանցնի նոր կարմիրը։ Որովհետեւ աչից հարված չի ունենա։ Ապրես, ուրեմն կանաչին բաց թողնելուց հետո կարմիրը կանցնի երկրորդը։ Գլխավորում այլևս պատկերացրու չկա տրանսպորտային միջոց։ Հերթը հասավ երկրորդականներին սպիտակ եւ դեղին։ Հիմա տեսնում ես իրանց ազդանշանները, որ ուղղությամբ են, ով ուրա պատրաստվում երթևեկել, ինչ ուղղությամբ։ Ձախ, դեղինն էլ ձախ։ Իրա կողմից ձախ։ Հիմա այս երկուսն էլ քանի որ ձախ շրջադարձ են կատարում, ամեն մեկը իր կողմից, իրենց ուղղությունները չեն հատվում։ Միաժամանակ։ Ապրես, եթե ուղղությունները չեն հատվում, զիջելու կարիք չկա, այսինքն այնտեղ մենք հերթականություն չենք կարող Միաժամանակ կարող են անցնել։ Շատ ճիշտ։ Այսինքն մեր հարցի համապատասխան երկրորդը կարմիրը կանցնի։ Կարմիրը կանցնի երկրորդը։ Ուղղակի մենք բացատրեցինք նաև մեր Որ մեր հեռուստադիտողների համար էլ բարձ լինեն, հնարավոր է այլ հարցերում հանդիպել։ Իհարկե։ Հաջորդն ենք նայում։ Նշվածներից որ ուղղությունն է թույլատրելի։ Միայն G, A կամ G բոլորը բացի D-ից։ Մի րոպե մտածեմ։ Հերթով արի նայենք, լավ։ Ուղղությունն է թույլատրելի։ Այստեղ D-ն ինձ թվում է կարգելի։ Ճիշտ է, քանի որ ըստ նշանի աճ շրջադարձ կատարել չի թույլատրում, շատ ճիշտ ես։ Բացառեցինք։ D-ն բացառում։ Մնացածը թույլատրելի է։ Կարծիքով բոլորը բացի D-ից։ Տես, B-ն մի փոքր նկարը այդքան հաջող չի, քանի որ հենց ինքը նկարը փոքր է, այ մի պինքի չմեծացնենք։ Տեսնում ես B-ն հանդիպակաց ուղղությամբ երթևեկում է տրանսպորտային միջոցը, թեկուզ կարճ տարածության վրա։ Ճիշտ է, հանդիպակաց ուղղությամբ։ Հանդիպակացության ոչ մի մետր չի կարելի երթևեկել։ Ստացվեց, որ B-ը էլ չի թույլատրվում։ Թույլատրելի ուղղությունները կլինեն A-ն եւ G-ն։ Կարելի է կատարել հետադարձ, կարելի է երթևեկությունը շարունակել ուղիղ։ Որ ուղղությունն է թույլատրելի A կամ G։ Ճիշտ պատասխանը սա է։ Մյուսը։ Որ ցուցանակով կիրառված նշանի ազդեցությունն է տարածվում 3.5 տոննայից թեթև թույլատրելի առավելագույն զանգվածով բեռնատարի վարորդի վրա։ Ստեղ խնդրեմ մի փոքր լինես ուշադիր, շատ ուսանողներ այս հարցին պատասխանում են սխալ։ Ուշադիր պետք է լինել եւ այն հարցը, որը որ կվերաբերվի բեռնատարին, քննական տոմսերում հանդիպող միշտ պիտի հաշվի առնենք մենք քաշում ենք, սրա մասին մի փոքր խոսել ենք։
Քաշ ասածը բեռնատարի համար դա 3.5 տոննայից ավելն է։ Եթե բեռնատարի քաշը մինչև 3.5 տոննա է, նա համարվում է, մենք նրան համարում ենք, կարելի է այդպես ասել, թեթև մարդատար։ Դասում ենք թեթև մարդատարների դասին։ Բայց 3.5-ից եթե կլինի ավել, նոր կհամարենք լուրջ բեռնատար։ Ինչի սա ասեցի։ Տես, առաջի ցուցանակը, A ցուցանակը վերաբերում է բեռնատարներին 3.5-ից ավել։ Բացառությամբ մի դեպքի, երբ որ բեռնատարի քաշը այլևս կարևոր չի։ Դա կանգնեցման ձևն է։ Բեռնատարը միշտ պիտի կանգնի ուղիղ, ճամփեզրին զուգահեռ մեկ շարքով։ Այ տարբերակը հենց բեռնատարի ճիշտ կանգնելու ձևն է ցույց տալիս։ Բեռնատարը հենց պիտի սենց կանգնի։ Իսկ մեջտեղի ցուցանակը վերաբերվում է թեթև մարդատարներին, ինչպես նաև մինչև 3.5 տոննա քաշով բեռնատարներին։ Ստացվեց, որ B-ն եւ G-ն մինչև 3.5 տոննա քաշով, սա արդեն 3.5-ից Այսինքն B եւ G, շատ ճիշտ է։ Անցանք հաջորդ։ Որ դեպքում է տեղեկացվում 2 եւ ավելի ուղիներով երկաթուղային գծանցի մասին։ Երկաթուղային գծանց հետ գնացքի գծերն են։ Շատ լավ։ 2 եւ ավել ասելով ինչ ենք հասկանում, որ գնացքի քանակը մեկը չի։ Անբացառենք իմ կարծիքով։ Ինչու՞, ճիշտ ես, բայց արի հասկանանք։ Գիծը նախ մի հատ է, մեկից ավելը ոչ թե երկուսից ավել ու երկրորդն էլ այնտեղ գնացք չկա։ Լավ, բայց դա չի մեզ հուշում։ Դա չի։ Տես, իրենք նախազգուշացնող նշաններ են։ Նախ ասեմ, առաջին նշանը մեզ նախազգուշացնում է, որ մոտենում ենք երկաթուղային գծանցին, որը ուղեփակոցով է։ Գիտես որն է ուղեփակոցը, շլագբաունը, որ բացվում փակվում է։ Իսկ երկրորդի դեպքում չկա, բացակայում է առանց ուղեփակոցի երկաթ գծանցի ենք մոտենում։ Այս մեկ կարմիր գծից պետք է հասկանալ, որ մեզ մնում է տարածություն ամենաշատը 100 մետր, մինչև հասնենք երկաթ գծերի։ Իսկ հիմա դու ասա, քեզ եմ հարցնում, 3 կարմիր գծից ինչ ենք հասկանում, քանի մետր 300 մետր ամեն, որտեվ ամեն մի գիծը պատկերացնում ամենաշատը լինի 100 մետր։ 300։ Ուրեմն ստեղ 50-ից 100 մետր է մնում, մինչև հասնես երկաթ գծերին, ստեղ 150-ից 300 մետր։ Դա ուղղակի մեզ հուշում է այդ տարածության մասին։ Ինչ վերաբերվում է վերջի նշանին, եթե կհանդիպի միայն այս խաչուփաչը առանց այս ներքևինի, դրանից մենք կհասկանանք, որ գնացքի քանակը մեկն ընդհանրապես միագից երկաթ գծանցի ենք մոտենում։ Իսկ եթե կա մի հատ էլ sense պատկերացրու կիսատ իրանից տեղադրված, սա նշանակում է բազմագիծ։ Բազմագիծ ասելով գնացքների քանակը 2 կամ ավելի շատ է։ Հիմա որ դեպքում է տեղեկացվում 2 եւ ավելի ուղիներով երկաթ գծանցի մոտենա մասին, ապրես շատ ճիշտ է։ Միայն Որ դեպքում վարորդը պետք է տա նախազգուշացնող ազդանշան կանգառ կատարելուց առաջ։ Եթե նրա հետևից երթևեկում է այլ տրանսպորտային միջոց, միայն բնակավայրերում եւ բոլոր դեպքերում։ Արի փորձենք նորից հիշել։ Մենք սրա մասին իհարկե տեղյակ ենք։ Կատարելուց առաջ։ Չէ, դա չի ուզում հարցնել։ Որն է նախազգուշացնող ազդանշանը։ Նախազգուշացնող մի րոպե հիշեմ։ Թարթիչները։ Ապրես, նախազգուշացնող ազդանշանը, նույն ինքը քո ասած թարթիչն է, մարգատ ենք ասում, շրջադարձի ցուցիչ։ Նախազգուշացնող ազդանշան կանգառ կատարելուց առաջ։ Պատկերացու փորձում ես կանգառ կատարել ճամփեզրին, նախազգուշացնող ազդանշան պետք է միացնես, թե ոչ։ Ինչ ես կարծում, պետք է միացնել։ Պետք է միացնել։ Հիմա արի կարդանք պատասխանները։ Եթե նրա ետևից երթևեկում է այլ տրանսպորտային միջոց, հետևից հետ ինչ-որ մի տրանսպորտային միջոց է երթևեկում, միացնենք։ Այո։ Շատ լավ։ Որ իրենց զգուշացնենք։ Ահա, բնակավայրերում միացնենք։ Կապ ունի բնակավայր թե բնակավայր դուրս կապ չունի։ Ուրեմն բոլոր դեպքերում էլ, պետք է միացնել այդ ազդանշանը բոլոր դեպքերում։ Մի բան ուղղակի հնարավոր է մեզ նորից հանդիպի հաջորդ հանդիպման ժամանակ նախազգուշացնող ազդանշան չենք միացնի միայն վտանգավոր շրջադարձերով ճանապարհների կորացումներում։ Շրջադարձի վրա, ապավարոտների վրա չենք միացնի։ Ինչու՞, որտեղ այնտեղ ուրիշ ուղղություն գոյություն չունի։ Դա է պատճառը, որ չենք միացնի։ Այսինքն ոչ թե միացնելը կհամարվի սխալ,
այլ կանոնները չեն պարտադրում, որպեսզի մենք միացնենք նախազգուշացնող ազդանշան, նորից եմ կրկնում, վտանգավոր շրջադարձերով ճանապարհների կուրացումները։ Իսկ մնացած բոլոր դեպքերում միշտ եւ ամենտեղ պարտավոր ենք նախազգուշացնող ազդանշանը միացնելու, որպեսզի հարևան վարորդները հասկանան մեր գործողությունները, որ ուղղությամբ ենք մենք փորձում մանևրել, որպեսզի տեղյակ լինեն։ Շատ լավ։ Այս դասին այսքանը ժամանակի սղության իհարկե պատճառով մյուս դասին շարունակենք։ Շատ շնորհակալ եմ նման մանրագրգիծ ձևով բացատրելու համար։ Ես վստահ կարող եմ ասել, որ մեր հեռուստադիտողներն շատ գոհ են, անգամ գովում են, թե ինչքան մանրագրգիծ եք դուք բացատրում։ Դե փորձում ենք, որպեսզի բոլորի համար լինի մատչելի։ Ես ինքս այս տարիների ընթացքում, որ դասավանդում եմ, արդեն ես գիտեմ, թե որ դեպքում ուսանողների մոտ անգամ գիտեմ ինչ հարցեր կարող են առաջանալ ու հիմնական շեշտը դնում եմ այն հարցերի վրա, որտեղ որ պահանջը կա, այսինքն իրանք այդտեղ մի փոքր թերանում են, դժվարանում են, ես այդտեղ ավելի մանրակրկիտ եմ փորձում բացատրել։ Դե ինչ, հուսով եմ այս անգամ էլ ավելի պարզ դարձան հարցերը ձեզ համար, իսկ եթե կլինեն անհասկանալի հարցեր, կարող եք մեկնաբանություններում գրել, սիրով կպատասխանենք։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ ժամը 17-ին Կենտրոն TV-ի եթերում։